1988 թվականի ամառը շարունակվում է ուսանողական նստացույցներով ու հացադուլներով։ Ոչ մի վիշտ, էլ ոչ մի ողբ, ոչ մի կսկից կամ էլ մորմոգ, ոչ մի դատարկ հույս կամ աղոտք, կամ բյուրեղի այերազ անհոգ։ Հունիսի 13-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը մերժում է Լեռնային Ղարաբաղի մարզային խորհրդի դիմումը։ Երկու օր անց Հայաստանի Գերագույն խորհուրդը տեղի տալով ժողովրդական ճնշմանը հավանություն է տալիս վերամիավորման որոշմանը։ Գերագույն խորհուրդը այսօր ընդունել է այդպիսի որոշում և խնդրել է սովետական միության Գերագույն սովետին քննարկել եկամ դրական ուտում։ Բուրն քննարկումներին զուգահեռ Ադրբեջանի ողջ տարածքով մեկ սկսվում են հալածանքներ հայերի նկատմամբ, ինչին հետևում է Լեռնային Ղարաբաղի մարզային խորհրդի նոր որոշումը, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը որպես ժամանակավոր լուծում դիմել Մոսկվային ուղղակիորեն ԽՍՀՄ կառավարությանը ենթարկվելու համար։ Երևանում և Ստեփանակերտում հանրահավաքները շարունակվում են։ Հուլիսի սկզբին տեղի ունենում օդանավակայանի սադրանքը, խորհրդային զորքը կրակում է ժողովրդի վրա, սակայն հնարավոր է լինում խուսափել զանգվածային անկարգություններից։ Հուլիսի 12-ին Լեռնային Ղարաբաղի մարզային խորհուրդը վերահաստատում է Ադրբեջանից դուրս գալու իր որոշումը։ Հենց հաջորդ օրն Ադրբեջանի Գերագույն խորհրդի նախագահությունն անընդունելի է համարում լղիմ ժողպատգամավորների խորհրդի որոշումը։ Հայաստանի Գերագույն խորհուրդն տալիս է իր համաձայնությունը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հայկական ԽՍՀ կազմի մեջ մտնելու կապակցությամբ, ինչին հետևում է ԽՍՀՄ Գերագույն խորհրդի որոշումը Լեռնային Ղարաբաղը թողնել Ադրբեջանի կազմում, սակայն հետաքննել դժգոհության պատճառները։ Հայաստանից արտաքսվում է հայտնի այլախոհ Պարուհի Հայրիկյանը։ Եղբայրներ եւ քույրեր, այսօր մենք շատ հարցեր ունենք, բայց արդյոք մեր կողմից բարոյական բան է լրել այն մասին, թե ինչու է նստածել Պարուհի Հայրիկյանին։ Ես մի անգամ եմ շեշտում եւ կրկնում եմ, ես լուրջ ցույցի հետ ոչ մի առաջություն չունեմ։ Ես եկել եմ խոսելու դրա մասին եւ պետք է խոսեմ։ Այսօրվա համերգը ես նույնում եմ Պարուհի Հայրիկյանին։ Հուլիսի 27-ին Մոսկվայում ընդունվում է որոշում Վոլսկուն ուղարկել Լեռնային Ղարաբաղ, իսկ սեպտեմբերից մարզում հայտարարվում է արտակարգ դրություն։ Այդ ընթացքում Հայաստանում եւ Արցախում տեղի ունեցող բոլոր իրադարձություններն այս կամ այն կերպ առնչվում էին վերամիավորման խնդրին։ Իմ զրուցակիցներն են Արարատի ավակաշոտ Խաչատրյանը եւ Ստեփանակերտի Ղարաբաղի կիսապաշտպան Գագիկ Հովանիսյանը։ 1988 թվականի նոյեմբերից ադրբեջանցիները հարձակումներ են սկսում Գանձակի հայկական թաղամասերի վրա, որոնք հետ են մղվում տեղի ինքնապաշտպանների ուժերով։ Մոսկվան հետագա արյունահեղությունը դադարեցնելու նպատակով զորք է մցնում Գանձակ։ Ավանդական հեղափոխության օրվան նվիրված նոյեմբերի 7-ի շքերթը Երևանում վերածվում է Բողոքի երթի։ Հանրապետության ղեկավարությունը չի կարողանում չարձագանքել։ Որ հանրապետության ղեկավարությունը ձեզ հետ միասին այն բոլոր հարցերը, որ դուք բարձրացնում եք նաև այսօր, զբաղվում ենք ամեն օր և Դեկտեմբերի 7-ին Սպիտակում տեղի ունենում ավերիջ երկրաշարժ, որին զոհ է գնում մոտ 25,000 մարդ։ Խորհրդային ղեկավարությունը անակնկալ պարզում է, որ անգամ նման ողբերգության պահին հայ ժողովուրդը չի հրաժարվում իր քաղաքական խնդրից և որոշում է դիմել արմատական քայլի։ Դեկտեմբերի 7-ից մինչև 24-ը Ղարաբաղ կոմիտեի անդամները ձերբակալվում են։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։